Երկու տասնամյակ առաջ 80-ամյա լռությունից հետո հողանջեցին Շուշիի Ղազանչեցոտ Սուրբ Ամենափրկիչ եկեղեցու զանգերը, ազդարարելով Արցախի հոգևոր վերածնունդը։ Իսկական հոգևոր վերելք, որը սկիզբ դարձավ ազատամարտի, ուժ ու զորություն տվեց անկախության համար պայքարող մարտիկներին։ 20 տարի անց Լեռնային Ղարաբաղի Հանրապետության անկախության 20-ամյակի միջոցառումներին մասնակցելու համար սեպտեմբերի 1-ին Արցախում էր Գարեգին II-րդ ամենայն հայոց կաթողիկոսը։ Շուշիի մատույցներում Վեհապար Հայրապետին աղ ու հացով և ազգային երգ ու պարով դիմավորեցին Արցախի թեմի առաջնորդ Տեր Պարքև Արքեպիսկոպոս Մարտիրոսյանը, թեմի հոգևորականները, բազում հավատացյալներ, պաշտոնյաներ ու զինվորականներ։ Տոնական միջոցառումները մեկնարկեցին սեպտեմբերի 2-ին Ստեփանակերտի հուշամալիր այցելությամբ։ Գարեգին II-ը Հայաստանի Հանրապետության նախագահ Սերժ Սարգսյանի, Լեռնային Ղարաբաղի Հանրապետության նախագահ Բակո Սահակյանի, Արցախի և Հայաստանի բարձրաստիճան պաշտոնյաների և հյուրերի հետ միասին նախագահական նստավայրից շարժվեց դեպի ազատամարտի հուշահամալիր։ Այստեղ նրանք ծաղկեպսակ զետեղեցին անմար կրակի առջև։ Հանգնահատելի այն դերը, որ հայ առաքելական եկեղեցին և Արցախի հայոց թեմն ունեցել է արցախյան ազատամարտում հաղթանակի ապահովման կռվողներին հոգեպես զորակցելու հարցում։ Անցած 20 տարիների ընթացքում արցախայության հետ միասին հաղթահարելով պատերազմ ու շրջափակում Արցախի թեմի սպասավորները թեմի առաջնորդ Տեր Պարքև Արքեպիսկոպոս Մարտիրոսյանի գլխավորությամբ զորավիք են եղել հայ զինվորի և նոր ձևավորվող հայրենական կառույցներին, իսկ խաղաղության պայմաններում իրենց նպաստն են բերել Լեռնային Ղարաբաղի Հանրապետության կայացմանը։ Վերականգնվել է 32 եկեղեցի, կառուցվել 8-ը։ Թեմում ստեղծվել են եկեղեցապատկան տարբեր կառույցներ, կրթական քարոշչական կենտրոններ, հրատարակվել է շուրջ 7 տասնյակ գիրք ու պարբերական։ Եվ այսօր պետականության կայացման ընթացքն անհնար է պատկերացնել առանց Արցախի հայոց թեմի։ Հուշահամալիրում տեղի ունեցավ նաև Հոբելյանին նվիրված փոքրիկ քայլերթ, ապա հայրապետը ծաղիկներ դրեց զոհված ազատամարտիկների շիրիմներին։ Այն կանայք, որոնք կորցրել են իրենց ամուսիններին, այսօր հպարտ են, որ մեր պետությունը կայացել է, կա, և ժողովուրդը հերոս ժողովուրդ են, դժվար ենք ապրում, բայց ոչ մի ժամանակ չենք բողոքում ոչ մի բանի համար, որհետև գիտենք, որ պիտի պայքարենք, ավելի դժվար է նվաճումները պահելը, կրվում են ինչ ստացել ենք, պիտի այսօր ավելի ամրապնդենք և պահենք մեր սերունդների համար։ Ղարաբաղը ուներ անցյալ, ներկա, բայց ապագան կարծես մերը չէր։ Անկախությունը փաստորեն մեր ապագան է։ Եվ իհարկե յուրաքանչյուր ժողովուրդ ունի լավ տոներ, և կարծում եմ յուրաքանչյուր ժողովրդի համար ամենալավ տոնը դա անկախության տոնն է։ Արցախահայությունը հաղթահարելով բոլոր դժվարություններն այսօր ապակինում է վերքերը և մտածում ստեղծածը պահպանելու մասին։ Արցախցիները այցելում են զոհվածների շիրիմներին և հավատում, որ մեծ զոհողություններով նվաճված անկախությունն այլևս ոչ ոք չի կարող խլել։ Եսօր ես զգում եմ, պարտ եմ, որ այս կարճ ժամանակաշրջանում կարողացել է մեր հայ ժողովուրդը, մանավանդ Արցախը, կարողանալ նման հառաջադիմություն անի պատիվ մեր ժողովրդին, և վստահ եմ հառաջիկա 10 տարվա մեջ մենք շատ առաջ պիտի գնանք, և վստահ եմ, որ պիտի դառնանք մենք Եվրոպայի ամենաբարեկիրթ և հառաջադեմ ժողովրդերից մեկը։ Այսօր ամենասիրելի, ամենահարգելի, ամենաունդունելի օրն է, որովհետև ես մենք զգում ենք, ինչն ենք անցել և ինչ ենք հասել։ Մեզանից յուրաքանչյուրի պարտ կնա, որպեսզի կարողանանք պահենք, փայփայենք այս եղեցիկ երկրամասը, այս փոքրիկ հանրապետությունը, փոքրիկ, բայց հզոր, բայց հպարտ հանրապետությունը։ Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունն անկախության 20-րդ տարեդարձը դիմավորում է այսպես խաղաղ երկնքի տակ բարձր տրամադրության մանկական ժպիտներով, դրոշակների ուրախ ծածանումներով։ Արցախցիներն անուն առանուն հիշում են հայրենիքի անկախության համար զոհված հերոսներին, հիշում են և հավատում, որ այս հաղթական ճանապարհը դեռևս շարունակվելու է, 20 տարին ընդամենը սկիզբն է, շարունակվելու է ճանապարհը և ավարտվելու է վերջնական հաղթանակով։ Տոնական օրերին Ստեփանակերտում, Շուշիում ու Հանրապետության մյուս քաղաքներում բազում միջոցառումներ եղան։ Այգիներում, պուրակներում ու հրապարակներում բարձր երաժշտություն ու շնորհավորանքներ էին հնչում։ Հայաստանից ու արտերկրից ժամանած հյուրերին Արցախը դիմավորում էր միայն բարձր տրամադրությամբ և ապագայի նկատմամբ հավատով։ Տոնական մեծ ցուցահանդես էր կազմակերպվել Ստեփանակերտի Սիրահարների ծառուղում։ Վեհապար Հայրապետը Արցախի նախագահի հետ միասին ծանոթացավ արցախցի երեխաների ստեղծագործություններին, համտեսեց երեխաների պատրաստած քաղցրեղենը և իր օրհնությունը բերեց Արցախի հավատավոր հայորդիներին։ Մենք վստահ ենք, որ
քաջարի զավակներ Արցախի ինչպես այս տարիների ընթացքին պաշտպանել են իրեն իրենց հայրենին եւ շնացրել, բարգավաճ դարձրել երկիրը իրենց, որը մենք այս այցի ընթացքին տեսանք եւ հաստատեցինք, թե կայուն զարգացման առաջընթաց է ապրում Արցախը։ Նրանք պիտի շարունակեն այդ ոգով իրենց իրավունքները պաշտպանել եւ իրենց զավակների համար կերտել աստվածօրդյալ մի երկիր, բարոր կյանքով, առաջընթաց կյանքով։ Թող Աստված իր բարի հայացքի ներքո պահի, պահպանի, ապահով, անվրդով Արցախ աշխարհը եւ մեր քաջարի զավակներին Արցախի։ Ամենայն հայոց կաթողիկոսը երեկոյան մասնակցեց նաև մայրաքաղաքի մարզադաշտում կազմակերպված տոնական համերգին։